Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչությունում ամփոփվել են տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների ընդհանուր միտումների, դրանց բացահայտման ուղղությամբ 2020 թվականին իրականացված աշխատանքների, այս բնույթի հանցագործության դեպքերով իրականացվող քննությունների շրջանակներում դատախազական գործառույթների իրացման արդյունքները։ Տնտեսական բնույթի հանցագործություններով 2020 թվականին բացահայտվել է պատճառված 12 միլիարդ դրամի վնաս, վերականգնվել 2 միլիարդը։ Նախորդ տարի արձանագրվել է հանցագործությունների թվի ընդհանուր նվազում։ Նշված բնույթի հանցագործությունների դեպքերի լիարժեք բացահայտման նպատակով դրանց օրինականության նկատմամբ դատավարական ղեկավարում և հսկողություն իրականացնող դատախազների կողմից բարույթն իրականացնող մարմիններին տրվել են բազմաթիվ հանձնարարականներ։ Տնտեսական բնույթի հանցագործությունների բացահայտումների մասին առավել մանրամասը ներկայացնում են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչությունից հայտնում են, որ 2020 թվականին արձանագրվել է հանցագործությունների թվի ընդհանուր նվազում։ Նշված բնույթի հանցագործությունների դեպքերի լիարժեք բացահայտման նպատակով դրանց օրինականության նկատմամբ դատավարական ղեկավարում և հսկողություն իրականացնող դատախազների կողմից բարույթ իրականացնող մարմիններին տրվել է 2019 թվականի համեմատ շուրջ 35%-ով ավելի ցուցումներ և հանձնարարականներ։ 2019 թվականի համեմատ 2020 թվականում տնտեսական բնույթի հանցագործությունների թվի ընդհանուր նվազում ենք ունեցել։ Նվազումը հիմնականում թվերի նվազումը պայմանավորված է եղել կորոնավիրուսով պայմանավորված, ինչպես նաև ռազմական դրությամբ պայմանավորված իրավիճակով։ Միևնույն ժամանակ ցանկանային նշել, որ ընդհանուր առմամբ, եթե հանրապետական ցուցանիշները նվազել են, մենք այնուամենայնիվ որոշակի հանցատեսակներով ունեցել են կաճ։ Տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների վերաբերյալ հարուցվել է 844 քրեական գործ, ինչը մոտ 10%-ով նվազ է 2019 թվականի համեմատ։ Ինչպես նաև 2020 թվականին քննվել է նշված բնույթի 1045 քրեական գործ, այս ցուցանիշը 2019 թվականի համեմատ նվազել է 155-ով։ Մեր կողմից համապատասխան հանձնարարական է տրվել ՊԵԿ ստորաբաժանումներին, որտեղ վերլուծվում են հարկեր չվճարելու կամ կանխամտածված անվճարունակության հատկանիշներ ստեղծելու դեպքերի արդիվ հավաքվող փաստաթղթերը, հանձնարարվել է, որպեսզի կատարվեն համապատասխան վերլուծություններ, հաշվարկներ պետության պատճառված վնասի տնտեսվարող սուբյեկտների ծավալած գործունեության, նոր դրա արդյունքում այդ հավաքված փաստաթղթերը ներկայացնեն ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչում։ Քրեական գործերի նյութերի ընթացիկ վերլուծությունները վկայում են, որ տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործություններին առնչվող քրեական գործերով շատ դեպքերում քննության առարկա են դառնում միևնույն սխեմայով կատարված նույնաբնույթ հանրորեն վտանգավոր առարկներ։ Մեր կողմից հատուկ առանձնահատուկ ուշադրության առարկա է դարձվել գույքերի վրա դրվող կալանքների հարցերին։ Հանձնարարական է տրվել վարույթն իրականացնող մարմիններին, որ տնտեսվարողների որպես մեղադրյալ և կասկածյալ ներգրաված անձանց ոչ միայն շարժակային վարշարժ գույքերի, այլ նաև դրամական միջոցների վրա արգելանք դրվի, և հանձնարարվել է բոլոր դատախազներին, որ այդ հանգամանքը պայմանավորության կենտրոնում թույլ չտալով տնտեսական հարաբերություններին որևէ միջամտություն, որտեղ մեկ այլ բան է, երբ որ տնտեսվարողի շարժական կամ անշարժ գույքի վրա է կալանք դրվում, մեկ այլ բան է, երբ որ նրա դրամական բանկային միջոցների վրա է կալանք դրվում, և եթե ոչ օբյեկտիվ որևէ գործընթաց սրան զուգակցվի, տվյալ դեպքում վտանգի տակ կդրվի ընդհանրապես տնտեսական հարաբերության գոյությունը։ Այդուհանդերձ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչության կողմից Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությանը հանձնարարվել է քրեական գործերով որպես կալանադրման ենթակա գույք դիտարկել նաև տնտեսական սուբյեկտների կողմից արտահանվող կամ ներմուծվող ապրանքները, հետևելով տնտեսական գործունեությանը խոչընդոտելու հնարավոր դրսևորումներին, թույլ չտալով որևէ անհարկի միջամտություն այդ գործընթացին։ Դրա արդյունքում կարող եմ նշել, որ 2020 թվականի ընթացքում 13.5 միլիարդ դրամի գույքի վրա կալանք է դրվել։ Ընդհանուր առմամբ բարույթում 2020 թվականին քննված քրեական գործերով պետությանը պատճառված վնասը կազմել է մոտ 20 միլիարդ դրամ, որից վերականգնումը ճիշտ 2 միլիարդ դրամ է, բայց փաստացի 13.5 միլիարդ դրամի վրա էլ կա դրված արգելակները, այսինքն ողջամտորեն, եթե այդ գործերը կամ կարճվեն ոչ արդարացնող հիմքերով կամ ունենան դատական վաղճան,
13.5 միլիարդ դրամի չափով պետությանը պատճառված վնասի վերականգնման ակնկալիք ունենք։ Քննված եւ ավարտված քրեական գործերով պետությանը պատճառված վնասի վերականգնման նպատակով դատախազության ստորաբաժանումների կողմից քրեադատավարական կարգով դատարան ներկայացված հացադիմումներով բավարարվել է ընդհանուր մոտ 4.6 միլիարդ Հայաստանի Հանրապետության դրամ հօգուտ պետբյուջեի բռնագանձելու պահանջով։